Կապանի աղվանի գյուղն է, առավոտվա ցեխին ծրտին չնայելով, Գոհարն ու Արշակը շտապում են դպրոց, միայն նրանք են սովորում այստեղ։ Հենց այս իրողությունը զարմացրել ու հետաքրքրել է ռուս ֆոտոլրագրող Դմիտրի Բելյակովին։ Ռասիա, դի մայա մայա, ջիգանին։ Ռուս մեր գործընկերոջը ջերմ են ընդունում։ Меня зовут Дмитрий. Меня зовут Петросян. Лана. Лана. Лана Петросян. Очень приятно. Իննամյա Գոհարի համար պատմության սովորական մի դասաժամ է, որտեղ հարց տվողն էլ է ինքը, դասպատմողն էլ։ Ուզեի էլի երեխաներ լինեն ու իմ հետ սովորեն։ Որ հետաքրքիր լինի։ Ուրախ։ Կողքի դասարանում Գոհարի եղբայրն է Արշակը, էլի միակը դասարանում։ Շատ մարդիկ Երևանում մտածում են, որ այստեղ ամեն բան կարքին է, գոյուղի կա, ջերուցում, ես վստահ եմ, որ նրանք կտրված են կյանքից։ Իմ առաքելությունն է պատմել, ինչպիսին է իրականում Հայաստանը, ինչպիսի դժվարություններ կան հեռավոր շրջաններում։ Արշակը այնքան է հոգնել մենակությունից, որ առանձնապես բան չունի մեզ ասելու։ Առանձնապես պատմելու բան չունի։ Իսկ սա դպրոցի համեստ գրադարանն է։ Այս հնամաշու ծակծկոտ վարարանից սկսած մինչև երազանքների տոնածառ չվրիպեց Բելյակովի աչքից։ Տպավորված էր մանկավարժներով, երեխաներով, որ այս պայմաններում նույնիսկ շարունակում են ուսուցանել ու կրթություն ստանալ։ Երեխաների տունդարձի ճամփան նույնպես հետաքրքրում է Դմիտրիին։ Я получил то, что хотел, потому что я снимаю большой проект. Ես ստացա այն, ինչ ուզում էի, նկարահանում եմ մեծ նախագիծ, Հայաստանում այն պետք է նկարեմ տարվա ընթացքում։ Իմ առջև դրված խնդիրներից մեկն է ցույց տալ, ինչպիսի կրթական իրավիճակ է Հայաստանում։ Ինձ համար բացահայտում էր, որ կան դպրոցներ, որտեղ ընդամենը մեկ կամ երկու աշակերտ է սովորում։ Մեզ մոտ Ռուսաստանում այդպիսիք չկան, Չեչնայում անգամ չկան։ Ֆոտոլրագրողը վստահ է, որ տարիներ անց ինչ-որ բան կփոխվի մեր իրականության մեջ։ Ինձ համար շատ կարևոր է, որ հետո, երբ ծրագիրն ավարտվի, մնա պատմության մեջ, որ 10-15 տարի անց նոր սերունդը նայի այս նախագիծը և օրինակ ասի, ուղ որքան առաջ են գնացել և չեն ասի, որ դոփել ենք տեղում։ Դմիտրի Բելյակովը եղել է Արցախում, Երևանում, նա 28 տարի լրագրության մեջ է, հիմա ֆոտոլրագրությամբ է զբաղվում, նկարել է պատերազմական թեշկետերում, ռուսական բալետն է նկարել, թատրոնը և այլն։